տրամադրված անհատական պաշտպանիչ միջոցները։ Մասնագիտական կողմնորոշման նպատակով Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը կրկին դռներն էր բացել աշակերտների առջև։ Կապանի տարածաշրջանի Գեղանուշ բնակավայրի միջնակարգ դպրոցի մի խումբ սաներ և ուսուցիչներ ոչ պակաս հետաքրքրությամբ էին բաց հանքից հետևում հսկա տեխնիկայի տեղաշարժին։ Կարելի է անվերջ խոսել այս աշխատանքի մասին, որովհետև ահռելի աշխատանք է կատարվել ու կատարվում է։ Իսկապես չես պատկերացնում տանը նստած, բայց երբ մոտիկանում ես, տեսնում ես այս ամեն ինչը, շատ մեծ աշխատանք են կատարել ու շատ հետաքրքիր էր, հագեցած օր ենք ունեցել։ Թափանցիկ ու հաշվետու է աշխատում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը և սա նկատում են նաև դպրոցականները։ Համացանցով տեսել ենք, այդպես մեզ շատ դուր է եկել ու դրա համար ցանկացանք, որ գանք այստեղ մեր անզեն աչքով այսպես տեսնենք։ Ուզում եմ շնորհակալությունը հայտնել մեզ այսպիսի նման հնարավորություն ընձեռնելու համար։ Ընդհանրապես կարևոր է այսպիսի այցելությունները, որպեսզի գան երեխաները տեսնեն այս ամեն ինչը ու հետագայում իրենց մասնագիտության հարցում կարողանան ճիշտ կողմնորոշվել։ Տարիներ առաջ չկար այս հնարավորությունը՝ երեխաների հետ գալ, տեղում տեսնել խոշոր ընկերության աշխատանքը, խոսել մասնագիտության մասին և փորձել շահագրգռել դպրոցականներին, ասում է մանկավարժ Մերի Ղոնյանը։ Հիմա ամեն ինչ այլ է։ Այսպիսի այցերը շատ կարևոր են և շեշտը դրվում է հենց մարզում, հենց համայնքում գործող հանքարդյունաբերական ընկերություններին։ Մենք այցելել էինք Կապանի լեռնահարստացման կոմբինատ և հաջորդը նաև նպատակն էր այցելել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, որտեղ մեր նախաձեռնությանը շատ այդպես ջերմ ընդունեցին։ Սպասելիքները արդարացվեցին ու նույնիսկ ավելի շատ բաներ տեսա։ Վաղուց էի հետաքրքրված այս Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատով, վաղուց էի հետաքրքրված այս մեծ մեքենաներով։ Այցերը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում ավելի են ակտիվանում։ Ձեռնարկության գործունեությունը և նախագծային աշխատանքների, և մասնագիտական կողմնորոշման լավ օրինակ է։ Հերմինե Միքայելյան, Ռոբերտ Օհանջանյան, Սյունիք լուրեր։